Վանաձոր Յաղայան փողոցի առանձնատան հրդեհից 4-ամյա երեխա է մահացել, նատանը մենակ է եղել, փրկարարներն ու բժիշկները երեխային հայտնաբերել են մահացած վիճակում, նախնական վարկածով հրդեհը ծակել է տաքացուցիչի վրա ընկած վերմակի բոցից։ Անմիջապես տղաները սկսել են հրդեհաշիժման աշխատանքները, գրոհող սանդուղքով պատուհանից մուտք են գործել տուն և այդ ժամանակ զուգահեռ երեխայի մայրը դուրս է բերել երեխայի դին դռնից։ Մահացած երեխայի մայրը Վանաձորի շուկայում բեռնակիր է աշխատում, ամուսինն ազատազրկված է, կինը 6 երեխա է ունեցել, մի երեխան մահացել է 10 տարի առաջ Վանաձորի մանկատանը, նրան մանկատուն էին տեղափոխել ծանր վիճակում, մնացած երկուսին ինքն է խնամել, երկուսին ամուսնու մայրը, ամենամեծը չափահաս է և աշխատում է Երևանում, ընտանիքը 10 տարուց ավելի Վանաձորի քաղաքապետարանի, ոստիկանության անչափահասների բաժնի և Լոռու մարզպետարանի ուշադրության կենտրոնում է։ Նրան ինքը վարքագծով շատ ագրեսիվ անձնավորություն է, բոլորի հետ է ագրեսիվ և մարզպետանի աշխատակիցների, երեխաների պաշտպանության բաժնի աշխատակիցների և մեր և ոստիկանության հետ։ Նույնիսկ նա փորձել է ֆիզիկական ուժ կիրառել իմ նկատմամբ։ Պատասխանատու մարմինները մահացած երեխաների ծնողներին չեն զրկել հայրական և մայրական իրավունքներից, քանի որ նրանք չեն հրաժարվել երեխաների խնամքից։ Բացատրական աշխատանքներ են տարվել, որոնք արդյունք չեն տվել։ Այժմ 4-ամյա մանկան մահվան գործը քնչական կոմիտեի վարույթում է։ Սարգիս Գոքորյան, Համլետ Պապանյան, ժամը լրատվական։